Արցախի բնիկ հայ քրիստոնյա բնակչությունը կանգնած է իր պատմական հողերից, էթնիկ եւ կրոնական զտումների աճող հավանականության առջև։ And yet not one nation has responded to the requests, the pleas from the Armenian people. Եվ դեռ ոչ մեկ ազգ չի արձագանքել հայ ժողովրդի աղաղակներին։ Not the United Nations, not the OSCE, not the United States, its NATO alliance, not Russia, and the CSTO alliance. Ոչ ՄԱԿ-ը, ոչ ԵՀԿ-ն, ոչ ԱՄՆ-ն, ոչ ՆԱՏՕ-ն, ոչ Ռուսաստան եւ ոչ էլ Հապկի դաշինքը։ Not one nation has resisted Baku's territorial claims over Stepanakert. Ոչ մի ժողովուրդ չի դիմադրել Ստեփանակերտի նկատմամբ Բաքվի տարածքային հավակնություններին։ The question therefore arises, who among the international community would resist Baku's territorial claims over Yerevan? Հետևաբար հարց առաջանում միջազգային հանրությունից ով դեպք կկանգնի, եթե Բաքուն տարածքային հավակնություններ ունենա Երևանի հանդեպ, or Lake Sevan or Zangezur? Սևանա լճի կամ Զանգեզուրի նկատմամբ։ Azerbaijan's political leadership has made no secret of their objectives to take, their strategic objective to seize your homeland. Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը չի թաքցնում իր ռազմավարական, չի թաքցրել իր ռազմավարական նպատակը, դա է գրավել ձեր հայրենիքը։ If Artsakh falls, is there a risk that Armenia will follow? Եթե Արցախը ընկնի, վտանգ կա, որ Հայաստանը եւս այդպիսին կլինի։ At this critical hour of your vulnerability, at a time when democracy is in retreat globally, I and very many others, please. Խոցելի այս վճռորոշ պահին, երբ ժողովրդավարությունը գլոբալ մակարդակով նահանջ է ապրում, ես եւ շատ ուրիշներ, I and very many others are deeply saddened by the actions of international powers who continue to apply pressure on the Republic of Armenia to accept Azerbaijan's sovereignty over Artsakh. Ես եւ շատ ուրիշներ խորապես վշտացած ենք միջազգային գերտերությունների գործողություններից, որոնք շարունակում են ճնշում գործադրել Հայաստանի Հանրապետության վրա, ընդունելու Ադրբեջանի ինքնաշխանությունը Արցախի նկատմամբ։ In return for a so-called peace treaty and a trade agreement, the people of Artsakh, who have already endured so much suffering, would be expected to surrender their international legal right to self-determination. Ստանալու խաղաղության պայմանագիր եւ կնքելու առևտրային համաձայնագիրը սրա դիմաց Արցախի ժողովրդից ակնկալվում է, որոնք արդեն կրել են այսքան տառապան, ակնկալվում է, որ հրաժարվեն ինքնորոշման միջազգային իրավաչափ իրենց իրավունքից։ And over 120,000 indigenous Armenians will become citizens of an anti-Armenian authoritarian state. Եվ ավելի քան 120,000 բնիկ հայեր այսպիսով կդառնան հակահայկական ավտորիտար պետության քաղաքացիներ։ It's well known that the Aliyev family regime has an appalling track of human rights violations. Հայտնի է, որ Ալիևների ընտանիքի ռեժիմը մարդու իրավունքների ոտնահարման տխրահռչակ պատմություն ունի, including against the population of Azerbaijan. Այդ թվում Ադրբեջանի բնակչության նկատմամբ։ They experience extensive crackdown on civil liberties. Նրանք քաղաքացիական ազատազրկումների լայնածավալ ճնշումներ են իրականացնում, arbitrary or unlawful interference with privacy, անձնական կյանք կամ անօրինական միջամտություններ են գործում, restrictions on freedom of expression and the media, խոսքի եւ մեդիայի ազատության սահմանափակումներ են դնում, restrictions on peaceful assembly, սահմանափակումներ են դնում խաղաղ հավաքների, pervasive problems with the independence of the judiciary, դատական համակարգի անկախության հետ կան համատարած խնդիրներ, discrimination against women and girls, կանանց եւ աղջիկների նկատմամբ խտրականություն, and the worst forms of child labor. Եվ երեխաների աշխատանքի վատ թարագույն ձևերին են տիրապետում։ As citizens of Azerbaijan, these are the conditions to which Armenians of Artsakh would be integrated. Որպես Ադրբեջանի քաղաքացիներ, սրանք են այն պայմանները, որոնց մեջ պետք է ինտեգրվի Արցախահայությունը։ They will be forced against their will to hand over their democratic freedoms in exchange for authoritarian rule. Նրանք ստիպված կլինեն հակառակ իրենց կամքին ավտորիտար կառավարմանը հանձնել իրենց ժողովրդավարական ազատությունը։ They would have to concede
control over their own liberty and their own land. Նրանք պետք է զիջեն, նրանք դիպած կլինեն զիջելու իրենց հողի նկատմամբ վերահսկողությունը եւ իրենց ազատությունը. So our concern, if and when the people are driven from their homes, which nation would be willing to provide food, water, safe transport, refuge? Հարցը ցակում, եթե մարդիկ վտարվեն ու երբ մարդիկ վտարվեն իրենց տներից, ապա որ ազգը կցանկանա ապահովել նրանց սննդով, ջրով, անվտանգ տրանսպորտով, ապաստանով? Who will protect the most vulnerable? People with disabilities, the elderly, families with young children. Ով կպաշտպանի առավել խոցելիներին, հաշվանդամություն ունեցող անձանց, տարեցներին, փոքր երեխաներ ունեցող ընտանիքներին? My friends, without an Armenian Artsakh, the very existence of the Republic of Armenia will become even more endangered than it is today. Բարեկամներս, առանց հայկական Արցախի, Հայաստանի Հանրապետության գոյությունն էլ ավելի կվտանգվի, քան այն վտանգված է այսօր. Recent history has proved that Armenia stands isolated from meaningful international support. Պատմությունը ապացուցում է ցույց է տալիս, որ Հայաստանը մեկուսացված է միջազգային նշանակալի աջակցությունից զուրկ է. Even your closest allies have not provided effective responses to the suffering inflicted upon